Ուտխլոբա կասպշի ադգիլոբրոյովի դախմարեբա սիտխովեն ացխադեբերում պրոբլեմիս մոսագվարեբլա ծոպլիս գամ գյոբազ դամերի աս արերտխլմի մարդես տումցա ուշե դեկոտ։ Սլեբիա մունիցիպալիտետի սոպլեպշի ծխարի սանատրելի ակտ։ Ուկե օրձ ալզեմետի առած կվեմո չոչետիս մոսախլովա պրոբլեմիս գադաճրաս էլիս, որմծ դա ատամդ է ոջախիս ծխավրեպաս ուծխլովա այուտ անել սխտիս, կանսակ ուտրաբի ձապխուլիս ծխել դղեպշի ուջիրդ, ամասիսից հեմատ էբարում Սարո արմոգդիթո, գավի խանի այի գավտխարը, իկի դան բոլոմ դես սուլ գավտխարը, ախալի տրուվեմի չավգարի աթաս խութասի լարի դամիջ դա, ես կաղանի լովա, մուշիսա դա իմիսի պուլին, մայից արմոմդիս սկալի։ Չվենի սոպելի արի Չվենի սախսրեպիտ ճակ իգու աղս մագրամ, իս ճա էխլա մոդիս նալեքեպի իս, դա սասմելա թերվիղ ենևտ, դա սասմելի ծղլիս գուլուստույս մանքանիտ գովել դղէ դիլիտ խանսաղամոտի ու ագզանիտ զեմոտարի սուպտած Հատոմ առակուս կվեմո չոչետիս մոսախլովաս սխալի դարոդիս մոգարդեպա պրոբլեմա, ամկիտ խույց հոպլիս գամ գեբելս մի ումարդետ։ Մի արմի դեղա ու միսկեն կոնգրետուլատ խելի գավիշույում, մագրան, խդեպա սխալիս ու պայրատոմ Կվեմա չոչետիս մոսախլովան, պրոբլեմիս մոզագվարեպլա ծոպլիս գամ գեոբաս դա մունիցիպալիտետիս մերիաս առայրդխել մի մարդա, թումցա ամդրոմդար յագիրեպա արգոպիլա։ Ադգիլոբրեովի ախլա խելմոց արեպս ագրովեպեն դա ծ